մասը մեր բնակչության տեղյակ չի, թե իրականում ինչ է կատարվում հանքարդյունաբերության ոլորտում։ Բոլորը գիտեն, որ դա ազդում է եւ նպաստում է մեր երկրի զարգացմանը, մեր բյուջեի, մեր բյուջե փող է մտնում, բայց այդ ամենը իրականում շատ հեռու է իրականությունից։ Իրականությունը այն է, որ բնապահպանությունը մեր, այսինքն մեր բնական միջավայրը, որտեղ մարդ սովոր է ապրել, իր կենսագործունեությունը, այսինքն կենսագործունեության համար օգտակար միջավայրը ամբողջությամբ քայքայվում է։ Կոչ ենք անում մարդկանց միանալ մեր պայքարին, բոլորս միասին համախմբվենք եւ պայքարենք այն ամենի համար, ինչը իրականում մարդու կյանքի համար շատ կարեւոր է։ Առաջին հերթին դա թթվածինն է, որը մեզանից խլում են, եւ մեր բնական միջավայրը։ 77 եւ ավել միջազգային նորմա խախտված Թեղուտի հանքի, այսինքն բոլոր միջազգային կառույցները, միջազգային բնապահպանական եւ այլ տեսակի կառույցները մերժում են տվել, հա, հանքի շահագործման համար, բայց չնայած այդ ամեն ինչին, դե բնականաբար մեր իշխանությունների թույլտվությամբ բացվում է հանքը, որը պարզապես շատերի համար փող աշխատելու միջոց է, այսինքն մեր առողջության, մեր երկրի ընդերքի հաշվին, մեր կյանքի, մեր ապագայի հաշվին ոմանք փող են աշխատում։